Բարև ձեզ, ժողովուրդ ջան, շատ սպասված հանդիպում, շատ եք հարցրել, եկել է մեր հյուրոն։ Ուրեմն այսօր քյաբաբ ենք պատրաստում։ Արեք ցույց եմ տալի ոնց ենք պատրաստելու քյաբաբ, մեր ձեռներով ենք անում։ Նայեք, եսի մենք ֆարշը վերցրել ենք արդեն, աղացել ենք, քյաբաբի ֆարշն է, ավելացնում ենք պամիդոր, բիբար, մեկ է խառը կանաչ ենք ավելացնում։ Տեսեք ինչ ուժեղ բան է, ու սխտոր աստե։ Նայեք, ավելացնում ենք սաղ։ Ու լավ խառնում ենք էսի։ Էսի դառնալու են հենց հոյակապ քյաբաբ է դառնալու։ Նայեք, ցույց եմ տալի ոնց ենք քյաբաբ խփում շշի վրա։ Նայեք, անպայման ձեռը թրջում ենք։ Վերցնում ենք ֆարշը, այսպես լավ տրորում ենք, որ կպնի իրար։ Հավասարաչափ, այսպես քաշում ենք շշին, նորից մի թեթև թրջում ենք։ Ահա, տեսեք։ Ու գնացինք։ Մատերով այսպես ուզոր ենք տալի։ Հեսա ես շշին եմ հագցնում, յուրոն էլ խորովում է մանղալի վրա։ Ահա, տեսեք ինչ վերջն է։ Ջան, մեր քյաբաբը 4 րոպե է տևում։ Յուրո ջան, տժեցնում ես քյաբաբները։ Հələ նայեք ինչ քյաբաբ է, վահ։ Հոտը, հոտը։ Ախ, էս ինչ հոտ է գալի։ Աբրես, էս ինչ լավ հյուրեր ենք այսօր ընդունել։ Էսի մեր հայաթում ենք, էլի։ Մեր քյաբաբները պատրաստ է։ Հեսա վերցնում նայեք, ու քաշում ենք։ Ախ։ Հələ ստե նայեք, ստե նայեք։ Տակ, տակ։ Օխ։ Ախ, էս ինչ տակ-տակ է։ Բարի ախորժակ ձեզ։ Մեզ բոլորիս բարի ախորժակ։